Ժողովուրդը գրում է Հայաստան վերադարձած 8 հայ ռազմագերիների հարցաքննությունը բավականին լարված ու բարդ է անցել։ Քննիչները քրեական գործի անհրաժեշտությունից ելնելով հարցաքննել են նրանց։ Ռազմագերիների հարազատները զայրացած աղմուկ են բարձրացրել, փորձել են կոտրել զինվորական քնչական վարչության շենքի պատուհանները։ Իրավիճակը զսպել են ոստիկանության աշխատակիցները, ծնողների պահանջը մեկներ, որ իրենց երեխաներին իրավապահները շուտ բաց թողնեն։ 13 հասած տեղեկություն հարցաքննությունը սկսվել է մոտ ժամը 15-ին և տևել 7-8 ժամ։ Հիմա մի հարց է կարևոր, կկալանավորվեն հայրենադարձված գերիները, թե ոչ։ 13 իրավապահ համակարգի աղբյուրներից տեղեկացրել են նախաքննական մարմինը, Հայաստան վերադարձած տղաներից որևէ մեկի նկատմամբ դեռ մեղադրանք չի առաջադրել, չի ձերբակալել, իսկ թե հետագայում քրեական գործով ինչ նոր հանգամանքներ ի հայտ կգան, դժվար է կանխատեսել։ Լավ է, որ գերիները տուն եկան, հարցանակրում է ժողովուրդը։ Հրապարակը գրում է Արցախի քաղաքական դաշտում ակտիվ վերադասավորումների փուլը։ Հետաքրքրություն են դրսևորում ինչպես նախկին ղեկավարները, գեներալիտետը, այնպես էլ հայաստանյան իշխանություններն ու այսպես կոչված սորոսական թևը։ Սկսվել է ապագա նախագահացուի փնտրտուքի փուլը, որը շրջանակներ անվտանգության խորհրդի ներկայիս քարտուղար Վիտալի Բալասանյանին են տեսնում, սակայն վերջինս հստակ պատասխան չի տվել հակառակը, ասում է, թե իրեն տեսնում է հենց այն պաշտոնում, որ այսօր զբաղեցնում է։ Մյուս թեկնածուն Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Լևոն Մնացականյանն է, Ռիժիլյովը, ով գեներալիտետի թեկնածուն է, ասում է, Նարեկ Հարությունյանը խոստացել է աջակցել այս թևին, սակայն թերթին պատմել են մի քանի օր անց էլ նեղ շրջապատում, ասել է, թե Ադրբեջանը Ռուսաստանի միջոցով արգելք կդնի, որ հաջորդ նախագահը չլինի Ղարաբաղյան շարժումով անցած մարդ։ Արցախում կարծում են Նարեկ Հարությունյանի հեռանալու որոշումը իրականում վերջնական չէ ու նա հավանաբար կպառակտի ու խժդժություններ կփորձի հրահրել, որ իր թեկնածությանը այլընտրանք չմշակվի։ Ժողովուրդը գրում է ամենևին էլ առաջին անգամը չէ, երբ Freedom House հեղինակավոր իրավապաշտպան կազմակերպությունը քննադատել է Հայաստանի իշխանություններին։ Այս անգամ նրանց մտահոգել է Հայաստանում պետական ծառայողներին վիրավորելու համար հարուցված 260 քրեական գործը։ Այդ պատճառով իրավապաշտպան կազմակերպությունը Հայաստանի խորհրդարանին կոչ է արել չեղարկել օրենսդրական այդ նորմը։ Նախկինում այլ կոչեր ևս եղել են, օրինակ 2021-ի սեպտեմբեր նրանք ևս նույն կոչով էին հանդես եկել, ասելով, թե պետք է չեղարկել այդ օրենքի կիրառումը, իսկ ահա հունիսին Freedom House-ը մտահոգություն էր հայտնել Հայաստանում նախընտրական շրջանում քաղաքական գործիչների կողմից ատելության ու բռնության խոսքի կիրառման կապակցությամբ։ Նախորդ տարի էլ իրավապաշտպան կազմակերպությունը հրապարակել էր անցումային շրջանի երկրներ հակաժողովրդավարական շրջադարձ զեկույցը, ըստ որի Հայաստանի գնահատականը 18-ի հեղափոխությունից հետո առաջին անգամ ընկել էր։ Հեղափոխությունից հետո երկրում առաջին անգամ ժողովրդավարության ցուցանիշը նվազել է։ Այս տարի տեղի ունեցած իրադարձությունները, այդ թվում լարվածությունը զինվորականների ու վարչապետի միջև, ցույց են տալիս, որ իրավիճակը կարող է սրվել, հիշեցնում է թերթը տվյալ զեկույցից։ Փաստը գրում է Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն նախորդին ասել է, որ Բելարուսի ու Ռուսաստանի միութենական պետությունը կարող են միանալ հետխորհրդային տարածության նաև այլ հանրապետություններ, մեծ հավանականությամբ նաև Հայաստանը։ Ավելին Լուկաշենկոն հավելել է, թե Հայաստանը ոչ մի տեղ չունի գնալու և ոչ մեկին պետք չէ։ Ընդհանրապես նման հայտարարությունները հենց այնպես չեն արվում։ Թերթի տեղեկություններով իրականում Հայաստանի իշխանական կուլիսներում բավական ակտիվ քննարկվում է միութենական պետության հետ կապված թեման։ Իշխանություններն ակտիվ նախապատրաստական աշխատանքներ են իրականացնում այդ առումով, ավելին արդեն մի քանի հանդիպումներ են ունեցել, որտեղ կողմերը հանգամանալից քննարկել են խորքային հարցեր։ Նախնական պայմանավորվածության համաձայն նախատեսվում է մինչև 2024 թվականը վերջնական տարբերակ մշակել և այն ամբողջական փաթեթով ներկայացնել խորհրդարանի քննարկմանն ու վավերացմանը։ Այս առիթով ռուսական
շրջանակներից էլ պարբերաբար էմիսարներ են ժամանում Երևան, հանդիպումներ ունենում ոչ հակառուս քաղաքական շրջանակների հետ։ Այդ հանդիպումների ժամանակ քննարկում են Միութենական պետության հետ կապված ամենափոքր դետալներն անգամ, ընդ որում նաև տեղեկատվական հոսքերի հետ կապված, որոնք միտված են լինելու Միութենական պետության գաղափարի հետ կապված հասարակական տրամադրությունները ուսումնասիրելու կշերքի նժարը դեպի դրականը թեքելուն։ Ռուսական կողմը լիահույս է, որ թեմայի վերաբերյալ արհեստական խոչընդոտներ չեն առաջանա, քանի որ նախնական տարբերակով արդեն իսկ կա կոնսենսուսային պայմանավորվածություն, գրում է Թերթը։ Իսկ 168 ժամը գրում է պաշտոնական տվյալներով անցած տարի օտարերկրացիները Հայաստանում կրկնակի ավելի գույք են վաճառել, քան գնել։ Գնվել է 1587, վաճառվել 3155 անշարժ գույք, այդ թվում բնակարան, արտադրական հասարակական շինություն, հող և ավտոտնակ։ Վաճառված գույքը երկու անգամ ավելի է եղել գնվածից, օտարերկրացիները ավելի հաճախ նախընտրել են ազատվել իրենց անշարժ գույքից, քան հակված են եղել այն ձեռք բերել։ Խնդիրը ըստ պարբերականի վստահության կորստի մեջ է։ Հիմա գանք հիմնական հարցին. ինչքան անշարժ գույք են գնել Թուրքիայի քաղաքացիները Հայաստանում։ Հարցի պատասխանը շատերին է հետաքրքրում, բայց կադաստրի կոմիտեն այն չի բացում։ Թուրքիայի քաղաքացիների կողմից գնված անշարժ գույքի վերաբերյալ տվյալները ընդգրկված են այլ պետությունների քաղաքացիներ տողում։ Որոնք են այդ պետությունները հայտնի չէ, հայտնի է միայն այլ պետությունների քաղաքացիները անցած տարի Հայաստանում ձեռք են բերել ընդհանուր առմամբ 100 անուն անշարժ գույք, որից 41-ը բնակարան և բնակելի տուն, 5-ը արտադրական ու հասարակական նշանակության շինություն, 1 ավտոտնակ և 53 հող, բացառապես ոչ գյուղատնտեսական նշանակության։ 2020 թվականին այլ պետությունների քաղաքացիները գնել էին 98 անշարժ գույք, 46 բնակարան և բնակելի տուն, 6 արտադրական ու հասարակական շինություն, 3 ավտոտնակ և 43 ոչ գյուղատնտեսական նշանակության հող։ Իհարկե, Թուրքիայի քաղաքացիների կամ էթնիկ թուրքերի կողմից Հայաստանում անշարժ գույք կարող է ձեռք բերված լինել ոչ միայն անհատապես, այլև կազմակերպությունների միջոցով, դրանք այս թվերում չեն երևում, նկատում է 168 ժամը։ Հրապարակը գրում է Տիգրան Ավինյանի փոխքաղաքապետ, իրականում ստվերային քաղաքապետ նշանակելու գործընթացը հարթ չի անցել։ Նիկոլ Փաշինյանը խուսափել է միանձնյա որոշում կայացնելուց, որ չվիրավորի իր հավատարիմ Զինակից Խաչատուր Սուքյասյանին, ում երազանքն էր այդ պաշտոնն զբաղեցնել, և Ավինյանի թեկնածությունը դրել է քաղ պայմանագրի վարչության նիստին։ Այստեղ ձևավորված ավանդույթի համաձայն ԽՊԱ-ականները առիթը բաց չեն թողել իրենց թիմակցին բզկտել համար։ Արցանց ընթացող նիստի ժամանակ իրար հերթ չտալով դատապետել են Ավինյանին, հիշել հին ու նոր մեղքերը, նրա նշանակվելու դեմ հակափաստարկներ բերել, այնքան, որ Փաշինյանը ստիպված միջամտել է ու հարցը դրել քվեարկության։ Այդքանից հետո Ավինյանի թեկնածությանը 6 դեմ ձայն է եղել ԽՊ-վարչության կազմից։ Փոխքաղաքապետի թեկնածությունները քվեարկության չեն դրվել, նրանց Ավինյանն է ընտրել, այնպես որ շուտով քաղաքի փաստացի կառավարումը կանցնի Ավինյանին, իսկ Հրաչյա Սարգսյանը կմնա որպես բուտաֆորիա, նկատում է հրապարակը։